Բարիոր ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Ազգային ժողովում այսօրվա ճեպազրույցների գլխավոր թեման ինտերնետում տարածված մի ենթադրաբար փաստաթղթի մի հատվածի լուսանկարն է, որտեղ չի երևում ստորագրություն, բայց պատկերված է տեքստի մի հատված, ըստ դրա դեկտեմբերին Հայաստանի իշխանությունները գաղտնի փաստաթուղթ են ստորագրել Զանգելանի և Կուբատլուի այն որոշ տարածքների վերաբերյալ։ Ընդդիմադիրներն ասում են, իմ քայլը պարտավոր է ասել, որևէ գաղտնի փաստաթուղթ ստորագրվել է, թե ոչ։ Երեկ այս թեմային անդրադարձել է նաև փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, և հերքել է այս լուրերը։ Զուգահեռ երեք ականատես եղան, որ ևս երկու բավականին լուրջ խնդիր է առաջացել։ Մեկը հրապարակվել էր համացանցում ինչ-որ հայտարարության տեքստ, մեմորանդումի տեքստ, որը ուղղակիորեն վերաբերում էր թե Արցախին, թե Սյունիքին, որը պարզվում է գաղտնի ընկել է դեռևս դեկտեմբեր ամսին և հարաբերություններ է կարգավորել մինչև դեկտեմբերի 18-ը ընկած ժամանակահատվածի հետ կապված։ Մենք այստեղ իշխանությունից պահանջում ենք հոդաբաշխ ձևով բացատրություն տալ, ինչի մասին է խոսքը, որովհետև այն փաստաթուղթը, որ հրապարակվել է, միայն տեքստն է, չկա ստորագրություն հայկական կողմից, և չգիտենք դա ինչ ուժ ունեցող փաստաթուղթ է։ Ես կարող եմ ասել, եթե անգամ դա ստորագրված լինի գործադիր իշխանության ղեկավարի կողմից կամ գործադիր իշխանության որևէ ներկայացուցիչի կողմից, սա ոչ միայն հակապետական, հակազգային փաստաթուղթ է, այլ նաև իրավունքի կոպիտ խախտում ունեցող փաստաթուղթ է և իրավաբանական ուժ չունեցող փաստաթուղթ է, որովհետև էլի կարգավորվում են այնտեղ հարաբերություններ, որոնք միջազգային պայմանագրային կարգավորման առարկան են, իսկ մեր սահմանադրության համաձայն և միջազգային պայմանագրերի ՀՀ օրենքի համաձայն նմանատիպ փաստաթղթերը ուժ ստանալու համար պետք է անպայմանորեն սահմանադրական դատարան, հետո ազգային ժողով մտնեն և վավերացվելուց հետո միայն ունենան կիրառական նշանակություն։ Մինչդեռ այնտեղ նշված փաստերը վկայում են, որ մինչև դեկտեմբերի 18-ը արդեն կոնկրետ գործողություններ կատարվել են։ Հակազգային և հակապետական են նաև այն, որ այնտեղ նշված դրույթները ուղղակիորեն ոչնչացնում են այն պետական քաղաքականությունը ուղված Արցախի հարցի ինքնորոշման հետ կապված, որը վարվել է այս տասնամյակների ընթացքում։ Երբ որ դուք դա նայեք այդ փաստաթուղթը, կտեսնեք, որ այնտեղ բաներ կան, որ դեֆակտո իրագործված են, և հետևաբար մենք հիմնավոր կասկածում ենք, որ դա կամ բանավոր պայմանավորվածությամբ իրականացվածի տեքստն է, և միգուցե չստորագրված, կամ իրականում ստորագրված տեքստն է։ Հիմա արդեն 3 օր է այդ նյութը տարածվում է սոցիալական ցանցերում, կայքերով, բան։ Բարդ է իշխանության համար հերքի, եթե նման բան չկա, մինչև էս բան չի երկվել։ Ավելին ասեմ, անգամ պետք է քննություն իրականացվի, որտեղից է այդ տեքստը ընկել հայկական մեդիա դաշտ, որտեղ ազգային անվտանգության խնդիր է մեզ այստեղ տեսնում։ Բայց նաև փաստա, որ Ավինյանը ասում էր, որ կա փաստաթուղթ ստորագրված։ Ինչ չերքեց, էլի ուզում ասեմ, ասեց գաղտնիք, բան չգիտեմ, ուզում ասեմ, հստակ չի հերքվել էս ինֆորմացիան, բայց մենք տեսանք, որ մի շարք պատգամավորներ տարբեր ֆրակցիաներից, այդ թվում մեր, հարցումներն ուղարկել կառավարություն, սպասենք, գոնե տեսնենք այդ գրավոր ընթացակարգով կստանանք մի բան, թե ոչ, բայց սա ևս առիթ է, որ իշխանությունը կամ հերքի, կամ հաստատի և ասի, թե դա ինչ փաստաթուղթ է, ինչու են ստորագրել, ինչ իրավական ուժ ունի և ինչպես են այն իմպլեմենտացնում։ Այսինքն դուք մտահոգություն ունեք, որ կրկին նոր տարածքների խնդիր կառաջանա Սյունիքում, այնտեղ ասացիք, որ բաներ կա, որ արդեն իրագործվել են, նոր տարածքների խնդիր կա այդտեղ, թե միայն դիրքային են զիջումները, որոնք գործարվել են, ինչը որ ներկայացում էր, որ դեր Զանգելան Կուբատլին բաներ դրամար տենց եղավ եւ այլն, հա, ըստ էության է իրականացված է, ոչ թե նոր, այլ իրականացվածի թուղթն ենք հիմա տեսնում դուք, եւ հիմա չենք կարող գնալ միգուցե կարող ենք փորձել գնալ այնտեղ չափել այդ աշխարհագրական հարավ հյուսիս բան տենանք համընկնում այդ թղթի հետ, թե չէ, բայց ավելի լավ չի իշխանությունը դրա մասին բացատրություն տա և ասի, որ դա իրագործվում այդ կամ նման փաստաթուղթ կա, թե ոչ, կամ ինչ է արվում այդ ուղությամբ։ Իմ ֆեյսբուքյան էջում էլ բերեց նմանատիպ ինչ-որ փաստաթուղթ։ Ժողովուրդ ջան, այդպիսի փաստաթուղթ, եկեք հենց հիմա գնանք իմ աշխատասենյակ, 300 այդպիսի փաստաթուղթ կազմենք ցանկացած բովանդակությամբ։ Այսինքն ինչ է այդ փաստաթուղթը, A4 ֆորմատի թղթի վրա համակարգչով հավաքած տեքստը,
որի մեջ ինչ ասես գրում են։ Եվ դա տարածում են 100%-անով ճշմարտություն։ Ես էլ ասում եմ, լավ, եթե այդպես է, եթե արդեն այդ աստիճանի է հասել այդ մանիպուլյացիան, եկեք հենց հիմա գնանք իմ աշխատասենյակ, ձեր ցանկացած ուզած տեքստը գրենք, այդում ռուսերենով, անգլերենով, հա, նաեւ կախված թե որ երկրի հետ ենք ուզում դառնանք, ուզում եք անգամ չգիտեմ, թարգմանություն անենք, ադրբեջաներենով գրենք եւ ասենք ներկայացնենք, օրինակ այդ X պաշտոնյան նախկին օրինակ այսպիսի կապ ունի եւ այսպիսի համաձայնության է եկել։ Այդ թղթերը, իրանք թղթեր են պարզապես, որոնք ոնց եմ ասում, յուրաքանչյուր համակարգչից օգտվող այդ word-ով տեքստեր հավաքող կարող է գրել։ Որևէ հայտարարեց այդ մասին նաեւ ազգային ժողովի պատգամավորի կողմից, եթե չեմ սխալվում, Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից հնչեց այդ հարցը, պարոնավինը պատասխանեց, որ չկա նման բան, ինքը տեղյակ չի որևէ այսպես հուշագրի ստորագրման եւ այլն եւ այլնի մասին։ Կառավարությունը եւ իմ քայլը շարունակում են առաջ տանել լրատվամիջոցների աշխատանքին առնչվող օրենսդրական փոփոխությունները, որոնք արժանանում են լրագրողական կազմակերպությունների քննադատությանը։ Երեք ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունվեց քաղաքացիական օրենսգրքում փոփոխություն, ըստ որի զրպարտության ու վիրավորանքի համար նախատեսված փոխհատուցման վերին շեմը բարձրացվեց մինչև 5 եւ 10 միլիոն դրամի։ Ըստ մասնագետների սա մահակ է դառնալու հատկապես լրատվամիջոցների դեմ եւ պատժի չեն ենթարկվելու կեղծ լուրեր տարածող fake պրոֆիլները։ Սրանից բացի իմ քայլը առաջ է տանում նաեւ մեկ այլ նախագիծ՝ փոփոխություններ զանգվածային լրատվության մասին օրենքում կապված անանուն աղբյուրին հղում կատարելու իրավունքին։ Առանց հաշվի առնելու լրագրողական կազմակերպությունների քննադատությունը, Հայաստանի իշխանությունները շարունակում են առաջ տանել զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու իմ քայլական մի խումբ պատգամավորների վերջերս հեղինակած վիճահարույց նախագիծը, նման կերպ վտանգի տակ դնելով խոսքի ազատությունը։ Ազատության այդ զրույցում ասաց խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը. Իսկ քննադատական մոտեցումը ցուցաբերել եւ ասել ենք, որ այս փաստաթուղթը պետք է հանել շրջանառությունից։ Ի հեճուկս դրան փաստերին հենց մյուս օրը փաստաթուղթը դրվեց շրջանառության մեջ, առաջարկված մոտեցումը փաստերին ավելի շատ վնաս է տալու վերակյալ լրագրությանը, լուրջ խոչընդոտներ է ստեղծելու հետաքննող լրագրողների համար եւ շատ հաճախ լրագրողները իրենց առօրյա աշխատանքում ունենալով հանրային նշանակություն ունեցող կարևոր դերակատվություն, բայց հստակ աղբյուրը նշելու հնարավորություն չունենալով չեն կարողանալու հրապարակել։ Իշխանական պատգամավորները առաջարկում են լրատվամիջոցներին արգելել տեղեկություն հրապարակելուց հղում տալ անանուն աղբյուրներին։ Անանուն աղբյուրն է լստ առաջարկի համացանցում գրանցված դոմեյնն է, հոստինգ ունեցող կայքը, համացանցային կայքի կամ հավելվածի օգտահաշիվը կամ ալիքը, որի տնօրինողի նույնականացման տվյալները թաքցված են ընթերցողից, ընդհանուր առմամբ այն աղբյուրները, որոնցում բացակայում են զանգվածային լրատվության մասին օրենքով նախատեսված տվյալները։ Ըստ Մելիքյանի, եթե իշխանության ներկայացուցիչները չեն վստահում հայաստանյան կառույցների քննադատությանը, կարող են նախագիծը ներկայացնել միջազգային փորձաքննության, Եվրոպայի խորհրդում կամ ԵԱԿ-ում։ Ես գիտեմ, որ այդ պատգամավորական խումբը փաստորեն հերինակները փաստորեն լի են վճռականությամբ սա այսպես շատ համառորեն անցկացնելու։ Եվ սա դրդապատճառը ըստ իս տարատեսակ անձնական ներվածությունն է այս կամ այն լրատվամիջոցի ապատեղեկատվությունից, քաղաքական նկատառումներն են եւ ոչ հանրային շահը։ Խնդիրը օրերս քննարկվել է նաև Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի եւ Հայաստանյան լրագրողական ազդեցիկ գրեթե բոլոր կազմակերպությունների ղեկավարների միջև։ Ըստ հաղորդագրության արդյունքում կողմերը հանգել են հետևության, որ նախագծերն առկա տարբերակով ընդունվելու դեպքում կեղծ տեղեկատվության դեմ պայքարի խնդիրը չի լուծվելու, հակառակը լրացուցիչ խնդիրներ են առաջանալու լրատվական ոլորտի ու առհասարակ խոսքի ազատության պաշտպանության տեսանկյունից։ Օմբուդսմենը առաջիկայում կամփոփի իր կարծիքը խնդրի վերաբերյալ եւ կներկայացնի ազգային ժողով։ Պատգամավորների օրենսդրական առաջարկի հիմնավորումներում նշված է մեջբերենք անհայտ ծագումնաբանությամբ աղբյուրների տարածումը դրանց հղում կատարելու միջոցով կարող է առաջացնել ազգային անվտանգությանը սպառնացող ռիսկեր եւ ելնելով մեր օրյա իրողություններից եւ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման տեմպերից ու վերահսկողական մեխանիզմների ներդրման անհնարինությունից առաջարկվող փոփոխությունները չեն կարող դիտարկվել որպես խոսքի ազատության սահմանափակում կամ զանգվածային լրատվության միջոցների ազատ գործնեության խոչընդոտ։
այլ ընդհակառակը փոփոխությունները առաջին հերթին նպատակ են հետապնդում պաշտպանել զանգվածային լրատվության միջոցներին, լրատվական գործունեություն իրականացնողներին և խոսքի ազատությունը, մեջբերման ավարտը։ Եվրամիության հետ ասոցացման պայմանագիր ստորագրած Վրաստանի քաղաքացիներն այսուհետ օրինական հիմունքներով կկարողանան աշխատել Գերմանիայում, ներգրավելով գյուղատնտեսական ոլորտում։ 2017 թվականից էլ Վրաստանի քաղաքացիները կարողանում են ազատ ճամփորդել դեպի Եվրամիության բոլոր երկրներ զբոսաշրջության նպատակով։ Վրաստանի քաղաքացիները կարող են օրինական հիմունքներով աշխատել Գերմանիայում։ Այս բացառիկ հնարավորության մասին երեք հայտարարվել է Վրաստանում Գերմանիայի դեսպան Հուբերտ Քնիրշի և Վրաստանի առողջապահության նախարար Եկատերինա Տիկարաձեի հանդիպումից հետո։ Ըստ վրացական մամուլի, խոսքը Գերմանիայում ժամանակավոր օրինական աշխատելու մասին է։ Ապրիլի 1-ից Գերմանիայում սկսվում են գյուղատնտեսական ոլորտի սեզոնային աշխատանքները։ Գրանցվել կարելի է փետրվարի 15-ից և այն շարունակվելու է ամբողջ տարվա ընթացքում։ Որոշակի պայմաններ կան։ Դիմողը պետք է Վրաստանի քաղաքացի լինի և համապատասխանի որոշ չափանիշների։ Պետք է լինի 18-ից 60 տարեկան, առողջ, գյուղատնտեսական աշխատանքի, բերքահավաքի փորձ ունենա, գերմաներեն կամ անգլերեն շփվելու տարրական իմացություն, իսկ խմբով աշխատելու դեպքում գոնե մեկը կարողանա շփվել այդ լեզուներով։ Հնարավոր է դա նույնիսկ պետք էլ չգա, բլեզու իմանալու հարցը ի վերջո որոշելու է գործատուն։ Բնականաբար արտասահման մեկնելու կարգը պետք է պահպանվի, մասնավորապես երրորդ երկրի քաղաքացին, երբ Եվրամիության Շենգենյան գոտուց դուրս է գալիս, վերադառնալու իրավունք ունի 3 ամիս անց։ Ուրեմն, մինչ Գերմանիա մեկնելը Եվրամիության երկրներով ճամփորդած դիմողները պետք է հետևեն այդ ժամկետին և որևէ խախտումներ առաջ չլինեն մուտքի, ելքի, կանոնների հետ կապված։ Աշխատանքի պայմանները նույնպես հայտնի են, 1-ից 3 ամիս, շաբաթվա մեջ 5-6 օր, առավոտվա 8-ից մինչև 3-ույան 6-ը, 1 ժամը 9.5 եվրո, հարկերը, սննդի և մնալու ծախսերը հանած։ Վրաստանում Գերմանիայի դեսպանը ասել է, որ Գերմանիան ամեն երկրի հետ չէ, որ նման ծրագիր է իրականացնում։ Շատ երկար ժամանակի ընթացքում սա առաջին անգամն է արվում և հատկապես Վրաստանի հետ։ Մենք ուրախ ենք, որ կարողացանք պատրաստել ժամանակավոր աշխատանքային զբաղվածության ծրագիրը այս գլոբալ համավարակի բարդ իրավիճակում և հատկապես համավարակի հետևանքով սոցիալական բարդ պայմաններում, ասել է Վրաստանում Գերմանիայի դեսպան Հուբերտ Քնիրշը։ 2017 թվականի մարտի 28-ից Վրաստանի քաղաքացիները իրավունք ստացան առանց վիզայի 90 օրով ազատորեն ճամփորդել Եվրամիության երկրներ։ Եվրամիության հետ ստորագրված և վավերացված այդ համաձայնագիրը զբոսաշրջային ճամփորդությունների մասին է և չի ենթադրում Եվրոպայում օրինական աշխատելու թույլտվություն։ Հիմա Գերմանիան առաջին երկիրն է, որը թեև ժամանակավոր, այնուամենայնիվ օրինական աշխատանքի թույլտվություն է տալիս Վրաստանի քաղաքացիներին։ Միացյալ Նահանգներն ունի պատվաստանյութի բավարար պաշար, որպեսի մինչև հուլիսի վերջ նոր կորոնավիրուսի դեմ 300 միլիոն ամերիկացի պատվաստվեն։ Այս մասին երեք հայտարարել է երկրի նախագահ Ջո Բայդենը ելույթ ունենալով առողջապահության ազգային ինստիտուտում։ Նրա խոսքով նոր պայմանագրեր են կնքվել կորոնավիրուսի դեմ պատվաստանյութեր արտադրող առաջատար ընկերությունների՝ Մոդեռնայի և Ֆայզերի հետ։ Միացյալ Նահանգներում մինչ օրս կորոնավիրուսով վարակվել է ավելի քան 28 միլիոն մարդ, հիվանդությունից մահացածների թիվը մոտ 487 հազար է։ Երկու ցուցանիշով էլ Միացյալ Նահանգներն աշխարհում առաջինն է։ Վերադառնանք Հայաստան, արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում կան փակ ավտոճանապարհներ, փակ են Արագածոտնի մարզում Ամբերդ բարձր լեռնային օթերևութաբանական կայանից դեպի Ամբերդ ամրոց և դեպի Քարի լիճ տանող ավտոճանապարհները։ Տեղեկացնում են նաև, որ Ստեփան Ծմինդա Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տիպի տրանսպորտային միջոցների համար, իսկ ռուսական կողմում կա մոտ 600 կուտակված բեռնատար ավտոմեքենա։ Այս շամի լուրերն այսքանն էին։